Բարև ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ, ինչպես եք։ Դե գիտեք, վաղուց արդեն տեսահոլովակներ, տեսանյութեր չեմ գցել, չեմ տեղադրել իմ ալիքում։ Պատճառը գիտեք, մայրս էր մահացել և արդեն վերջացրեցինք բոլոր արարողությունները, արեցինք, չնայած արարողությունները, վերջին արարողությունը արել ենք մենք, ոյ, շատ վաղուց, բայց ասեմ, որ տրամադրություն չունեմ տեսանյութեր նկարելու, որովհետև շատ մեծ կորուստ էր, իմ մորս կորուստ է ինձ համար։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզանից, մեզ աջակցելու համար, մեզ հետ լինելու համար, սիրելիներս, դե ինչ ասեմ, շատ սիրում եմ բոլորիդ, շատ կարոտել եմ բոլորիդ, կյանքն էնպես է դասավորված, որ ինչ ասեմ, գիտեք, այսօր կանք, վաղը չկանք, դրա համար պետք է սիրենք միմյանց և աջակցենք։ Շատ-շատ շնորհակալություն եմ հայտնում նորից ու նորից իմ շատ սիրելի հետևորդներին։ Շատ շնորհակալ եմ և արդեն որոշել եմ ձեզ համար պատրաստել տեսանյութեր, շատ հետաքրքիր, շատ նոր մենյուով։ Ժողովուրդ ջան, դե ինչ, ես ձեզ հետ եմ, կաշխատեմ այնպես, ինչպես որ աշխատել եմ։ Ես չգիտեմ, կարող եմ առաջվա նման ժպտալ, թե չէ, ժամանակը չնայած վերքերը բուժում են, բայց այս վերքն այնպիսի վերք է, որ սպիանում է հոգուդ վրա, սրտիդ վրա։ Որովհետև երբ կան մեր ծնողները, մեր մայրը, մենք դեռ մեզ երեխա ենք զգում, բայց հիմա հասկացա, որ ես արդեն շատ մեծ եմ։ Դե ինչ սիրելիներս, ուզում եմ այսօր այսքանով վերջացնեմ, բայց ուզում եմ ասել, որ այդ ընթացքում, երբ խնամում էի իմ մայրիկին, իմ քույրիկս եկավ Ամերիկայից ինձ հետ, մենք միասին խնամում էինք գիշեր ու զոր, մեր մայրիկի հետ էինք, մենք ոչ քնում էինք, կորցրել էինք մեր քունը, մեր օրը, մենք չէինք պատկերացնում։ Այսպես քույրիկի ճանապարելուց հետո մայրս հեռացավ, ինչ ասեմ, դե ինձ սիրելիներս, այսօր արդեն որոշել եմ, որ տեսանյութեր տեղադրել իմ ալիքում, կիսվել ձեզ հետ իմ բաղադրատոմսերով, ասեմ, որ ունեմ շատ հետաքրքիր բաղադրատոմսեր, և ես կպատմեմ, թե հիմա Հայաստանում ինչով եմ զբաղված, ես դեռ Հայաստանում եմ, քանի դեռ Հայաստանում եմ, այս բոլոր տեսանյութերը կլինեն Հայաստանից սիրելիներս և շատ հետաքրքիր նորությունով։ Դե ինչ, սիրում եմ ես ձեզ բոլորիդ, իմ սիրելի հետևորդներ, մեր YouTube-յան ընտանիք, ցտեսություն։